Եղարկունիքի մարզում, ինչպես մեր Հայաստանի բոլոր մարզերում, աղբահանության խնդիրը շատ վատ է դրված և սկսած հենց գետերից, որոնք վեր են ածվել ոչ միայն գոյուղագծերի, այլև դարել են իսկապես աղբ տեղափոխող ինչ-որ մակերևութային հոսքեր, ամեն ինչի կարելի այնտեղ հանդիպել։ Մեր գետերը, գիտեք, ձվադրավայր հանդիսացող գետեր են էնդեմիկ ձկնատեսակների համար, և հատկապես ձկնագետը, որը տարիներ շարունակ հայտնի է եղել իր մաքրությամբ, հայտնի է եղել իր ձկնային աշխարհի առատությամբ, այսօր ամենուրեք մենք հանդիպում ենք մաքրած ձկան փորոտիքներ, որում մեծ կուտակումներ, և մեր համար դեռևս պարզ չէ, թե ինչ աղբյուրից է այդ փորոտիկները լցվում լճի գետի այդ կամուրջի տակ և այլն։ Ուզում եմ պարզապես այս խոսքս ուղել, եթե հույս ունեմ, Գեղարքունիքի մարզի գործարարներին հիմնականում, որովհետև երբ իրենց տնտեսություններում մի որևէ վարակ է սկսվում, նրանք որոշում են, որ իրենց այդ սատկած կենդանները պետք է ամբողջովին տեղափոխվեն գետերը։ Եվ ես հիշում եմ, մի քանի տարի առաջ, երբ իրենց մոտ մակաբույծներով վարակված հսկայական քանակով խեցգետին էր սատկում, ամբողջ գետերը, հատկապես կարճախփյուրը, որ միշտ հայտնի է եղել որպես մաքուր գետ, պարկերով սատկած խեցգետին էր լցված, և նրանք չեն հասկանում, որ եթե այսօր իրենց այդ հիվանդ կենդանիներին լցնում են գետ, այդ հիվանդությունը տեղափոխում են լիճ, և բնականաբար նպաստում է դա նաև մյուս պաշարների ոչնչացմանը, իսկ նրանք իրենց գործունեությունը հիմնականում հիմնված է հենց այդ խեցգետնային ձկնային պաշարների ուրեմն մշակման վրա։ Վերջին 4 տարվա ընթացքում, նախ սկսեմ 2004 թվականից կանոնավոր չափվել է ձկան և խեցգետնի քանակները, խեցգետինը վերջին ընդամենը 3-4 տարվա ընթացքում 2 անգամ քչացել է 4000 տոննայից, իջել է մինչև 2000 տոննայի, դա հսկայական քանակի կորուստ է։ Ես համոզված եմ նաև, որ այս տարի շատ ավելի քիչ պետք է լինի, որովհետև անցած տարվա ցուցանիշներով արդեն գնում էր կրճատման միտում, որովհետև խեցգետն բացի այն, որ որսագողությունը շատ ակտիվ էր, միաժամանակ գնում էր նաև խեցգետնի շրջանում տարածված էր հիվանդություն, խեցիները վնասվում էին, ժանգային հիվանդություն է դա, և դա ավելի մեծ քանակով պիտի կրճատեր խեցգետնի պաշարները։ Ընդամենը մի քանի օր առաջ մրցույթ է հայտարարվել նորից այդ պաշարների գնահատման նախարարության կողմից, և կարծում ենք մեր տվյալները ցույց կտան, թե ինչպիսին է վիճակը խեցգետնի առումով, իհարկե մենք լավ ակնկալիքներ չունենք, իսկ ձկնային պաշարները վերջի տարիների ընթացքում մի փոքր աճել են, իհարկե այդ աճը չի համապատասխանում այն քանակին, որին մենք սպասում էինք, որովհետև եթե թույլ տրվեր սեռահասուն սիգը բազմանար և այդքան ձկնկիթ չվաճառվեր, այդքան սեռահասուն առանձնյակ մայրական վտարը չբռնվեր, մենք այսօր պիտի բավականին լուրջ պաշարներ ունենայինք լճում, ցավոք այդ պաշարները արդյունագործական պաշար ընդամենը 750 տոննայի հասել, թեպետ նախորդ տարվա համեմատ մոտ 33%-ի աճ է գրանցվել, բայց դա մեր սպասված, մեր ակնկալված արդյունքից ավելի ցածր է։ Այդ է պատճառը, որ ինստիտուտը չի տալիս դեռևս սիգի որսի թույլտվություն, թեպետ ինչ-որ փոքր քանակներով կարելի է արդեն որսալ, մենք սպասում ենք հասնենք նվազագույն նիշը 1000 տոննայի արդյունագործական, որպիսի նոր իրավունք ունենանք թույլ տալ Սևանա լճում որսի իրականացումը։